Սեպտեմբերի 24-ին առավոտյան ժամը 8-ին Պարեկային ծառայության Երևանի գնդի 4-րդ գումարտակի 3-րդ վաշտի ոստիկանները Ռուբինյանց փողոցում ծառայություն իրականացնելիս ապօրինի թմրամիջոց պահելու, օգտագործելու եւ իրացնելու կասկածանքով ձերբակալելու ոստիկանության քանակեր Զեյթունի բաժին են տեղափոխել մայրաքաղաքի բնակիչ 32 եւ 30 տարեկան երկու տղամարդու։ Պարեկների կասկածը հիմնավոր էր։ Անձնական խուզարկությամբ 30-ամյա տղամարդու պայուսակում հայտնաբերվել է 57 փաթեթ ընդհանուր 45 գրամ մարիխուանա եւ մեթամֆետամին տեսակի թմրամիջոցների նմանվող զանգվածներով ու մեկ կաթուցիչ։ Մյուսի մոտ ոչինչ չի հայտնաբերվել։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ նա բաժին տեղափոխվելիս պարեկների մեքենայի մեջ ծխախոտի տուփ է գցել։ Տուփում 4 փաթեթ կար, 3-ը մարիխուանայի, 1-ը մեթամֆետամինի նմանվող զանգվածներով։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։